Սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք, ես նույնպես լավ եմ, պիտի որ շատ լավ լինեք նայելով վերջին տեսանյութը վլոգը, որտեղ ներկայացրեցի հայ համայնքի Նազանի անսամբլի համերգը, ներկայացում էր դա, ավելի շատ հայոց պատմություն էր, հենց այդ պարերի միջոցով ներկայացվում Եվ շատ հրաշալի միջոցառում էր, դուք արդեն ինքներդ տեսել եք, իսկ եթե դեռ չեք հասցրել դիտել այդ տեսանյութը, ապա անպայման նայեք, ես հղումը կթողնեմ այստեղ։ Եվ ցավոք չի մտածել, որ կարելի էր այդ պարային ներկայացումը, այդ համերգը առանձին տեսանյութով ներկայացնել, քանի որ ես իմ վլոգներն եմ ներկայացնում եւ ցույց եմ տալիս, թե իմ առօրյան ինչպես է անցնում, դա էլ արդեն համատեղել էի։ Բայց այսօր դուք ունեք մի լավ հնարավորություն, չնայած շատ մի փոքրիկ կարճ տեսանյութ է սա, բայց կներկայացնեմ կինտոների պարը ամբողջությամբ, կարծում եմ կհիանաք այդ կատարումով, ինձ շատ դուր է եկել, մյուսները չեմ պահպանել ցավոք եւ այսպես կտրել, մոնտաժել պարզ է արդեն եւ ասեմ ձեզ, որ շատ չարչարվեցի այդ տեսանյութի համար, քանի որ երաժշտության առումով YouTube-ը շատ խիստ է անդրադառնում այդ հարցերին, հեղինակային իրավունքի խախտում է համարում։ Այդ իսկ պատճառով մի քանի երաժշտություն, պարային թեկուզ, դրանք հանվել են Մաշայի երգերից նույնպես, դրանք հանվել են եւ նորից եմ տեղադրել։ Պատկերացնում եք, մոնտաժել եմ, նորից տեղադրել, սկզբում ասել է լավ է, մի քիչ հետո նորից ինչ-որ սխալ է գտել, գրեթե ամբողջ գիշեր չարչարվել եմ մոնտաժի վրա, մինչև որ ստացա այդ տեսանյութը, եւ տեսանյութը հիանալի էր ստացվել, չնայած շատ հետևորդներ ինձ չբերեց, ես հույս ունեի, որ շատ հետևորդներ ես կունենամ, հենց միայն մեր քաղաքից տեսնելով, բայց Այս պահի դրությամբ տեսեք իրավիճակը ինչքան հետևորդ է միացել հենց այդ տեսանյութը դիտելուց հետո։ Մի խոսքով սա էլ այդքան էական չէ, ես հիմա կատարում եմ իմ շատ սիրելի հետևորդների խնդրանքը, տեղադրում եմ կինտոների պարը, բարի վայելում սիրելիներս, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում եւ կզրուցենք բավականին երկար։